严思天，汉地不门名将南巴黎，阿西德塞东部乌王乌斯拉里，Ooh.
Thank you.
душа поет, тело просится в полет. Новый год, Новый год, Новый год. Oh,
Yeah.
ձեր դասարանը 43 տարի, ասիքան տարի ասիք? 43 ալի մոտ չէ։ Նա գնալուց է։ 35 ալի։ Ես որ կուսով եմ ասում։ Հաշվեց, ասեց։ Գնալուց 43 է գնա։ Դրոց գնալուց մինչև հիմա 43 տարի դու հիրար է, որ ասեմ մանկուց դեր դրոցական նստարանից ընկերություն են անում մինչև հիմա։ Այո, այո, անգամ մարդկան մանկապարտեզից ընկերություն են արել։ Հաստատանները, քանի որ միկրոֆոն ունեն փոքր Այրունով են կանիս նրան, իսկ ընկերներին ընտրում են, մենք ինքներս ընտրում ենք, լինում են հոգու ընկերներ, ճանապարհի ընկերներ, սրտակից ընկերներ, վշտակից ընկերներ, հարեհաս ընկերներ, բաժակի աղուհացի ընկերներ, ճանապարհի ընկերներ. Ասում են ընկերների 3 տեսակ կա. Մի տեսակը օդի նման է, դու նրան չես տեսնում, բայց միշտ քեզ հետ է։ Մյուս տեսակը հիվանդության նման է այդ ընկերությունը, քալիս ու գտնում է քեզ, և մի ընկերություն էլ կա, որ փնտրում ես, դու չես կարողանում գտնես։ Դա շատ ընդհանուր ընկերությունն է, որ գտնելուց հետո պիտի կարողանաս պահես ու պահպանես։ Այս պահին այստեղ են Հասմիկի դասարանցիները, Հասմիկի ընկերները։ Եթե Հասմիկը չլինի, իրանք չես։ Եկեք բաժակ, այո, ապրես Հասմիկ, ասենք որ մենք սա։ Այո, Հասմիկը իր ընկերության մերանն է, կապող կամուրջն է։ Այո, կապող կամուրջն է, մերանն է, որ ընկերությունը պահում է այսպիսի գեղեցիկ սիրուն կապի մեջ։ Շուկ ու պայլ տվեցին քո ծննդյան օրվան, ասեմ ավելացն է, որ դուրայոս 30 տարի չենց Շուշանիկի, Շուշանիկը առաջի անգամա, որ մենք իրան տեսնում ենք, 30 տարի չէ, ու ամեն անգամ միլիոն մարդահայտնում, ճիշտ ասած, շատ հետաքրքիր, շատ ուրախ ենք ավսին Ենգերներ դու իմ ճահելորերի, կարոտ եմ քաշում ես ձեր բոլորի, մանկությունը մեր անցավ, բայց ախսոս հուշտ արձավ, ենգերներ դու իմ ճահելորերի, կարոտ եմ քաշում ես ձեր բոլորի, մանկությունը մեր անցավ, բայց ախսոս հուշտ արձավ, այս երաս կյանքում ուրել որ գնամ, ենգերներ Oh.
Խաղի իմաստը բացատրվել է վելա, կոչվում է պարային այս հանգույցը, կոչվում է ծնակնդի։ Առաջին զույգը պարում են մեր Հասմիկի աղջիկը եւ տղան, բացում է իրենքան, այո, եւ հենց ասում են ծնակնդի, երաշխությունը կանգյանում, տամփոխվում է, երկու հոգի մոտենում են։ Չէ, իրանք են գալիս։ Իրանք գնում են, տամփերում են, երկու հոգի ավելանում այս հարաբերակում, երկրորդ զույգն է ավելանում։ Սպես։ Вертится земля.
աչքեր ամենքի, աստղերը ողջեր կնքի, մաղթում ենք ես այսօր, որ լինել լուսավոր, օրերը քո ողջ կյանքի, ու հիմա յուրերը քո բոլոր, քեզ կասեն, խոսքեր շատ կարևոր, միասին երգում ենք շնորհավոր. Կերը դակամա, պայլում են մուտ գիշերում,